որ իրույս բոլորին մասնց եմ հոգնվը, հիմա գնում եմ նախաճաշի, այսօր լավ որ են սպասվում, արշավական, հետևիք ինձ կտեսնեք շատ լավ բաներ։ Հիմա նստեցինք ավտոբուս, գնում ենք դեպի Ջրվեր, մեր արշավախումբը պատրաստ է։ Վայ գառնուկներ, արդեն հասանք առաջին տեղը, որ ցուրտ ամեն երկարաթևերով գնում ենք Ջրվեր, հելավ է խումբը։ Մենք հասանք այս սպասված Ջրվեժին, սենց գնում այդ եմ ենք նստել ենք վերևները, դելի մարդիկ կա, սիրոնը է, սոտ էի սպասում սպահին, հասա գնալ ենք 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 մեր խմբի փոքրիկ արշավական է։ Ճանապարհից ես խոնենք շեղվեցինք, չինգաչունք, երեք մենք գնալ տեղ մտերյալս ստեղը, ծաղիկ հավաքելով, բաղանելով, հասանք մեր խմբի փոքր ու մենք երջից էինք գնում կովը, հասանք իր ծնողների ասած տեղը, այո, սա է այ, ինձ ենք գնում է, ճիշտ է փակել են, չգիտեմ թե, ու որոշում ենք, որ սա մենք ենք երևես, բարձրացել ենք ստեղ սարը, ու գետը վերևից շատ լավ երևում է, ինքան ծաղիկը շատ գեղեցիկը, դեղ մեր խմբից մի քանի հոգի մնացին, սմենք հելել ենք, սայլ ենք հելնում։ Յուխու, գնացինք, մի քիչ վախենում եմ, չէ շատ եմ վախենում, կա գնացինք, արդեն հետ ենք գնում ավտոբուս, որոշնեմ որտեղ եմ ստեղ, հասնենք սենց շատ սիրուն տեղ, կանգնելը կսախ մկարվում եմ փոփշում, արդեն շոթ ես դրան է համեցի բերքում, մենք մենք արդեն էկան կարսնի, նա չամ, ուրեմն մտանք բասեն, հել այս ահավոր մրսում եմ, միսը բանը ընդերսար, ոյ հետի, սատ համով կերանք, ուրեմն, սատ համով, ահա, համար նստած եմ, բայց իմ հետևում, հչար են բալ, դես բալ, ապսոս եք մինա ու,